Ապրիլի 26-ին Լեո Պարոնյան խաչմերուկում տեղի ունեցած վթարի կապակցությամբ քննարկումների համատեքստում պետք է արձագանքել մի շարք հարցերի։ Հարց. Ինչու դեպքից հետո վարչապետի Շարասյունը կանգ չի առել վրաերթի ենթարկված կնոջն օգնություն ցուցաբերելու համար։ Պատասխան. Բուն վրաերթի պահին վարչապետի ավտոմեքենան եղել է դեպքի վայրից մոտավորապես 100-150 մետր հեռավորության վրա։ Վրաերթի պահը նրա մեքենայի միջից չի երևացել ու չէր կարող երևալ։ Վարչապետի ավտոմեքենան դեպքի վայրով անցել է տեղի ունեցածից ինչ-որ վայրկյաններ անց, այսինքն բուն վրաերթից 150 մետրը անցնելու համար անհրաժեշտ վայրկյանների ընթացքում վարչապետը տեղյակ չի եղել և չէր կարող տեղեկանալ, թե կոնկրետ ինչ է կատարվել։ Վրաերթի վայրի մոտով անցնելիս, նկատելով ընկած կնոջը, վարչապետը հրահանգել է շտաբ օգնություն կանչել և պարզել ինչ է տեղի ունեցել։ Շտաբ օգնություն ժամանել է րոպեներ անց։ Այն մասին, որ տեղի է ունեցել վրաերթ, ճանապարհային ոստիկանության ուղեկցող գումարտակի ավտոմեքենայի կողմից վարչապետը իրազեկվել է ազգային ժողով հասնելուն պես, որից հետո համապատասխան հրահանգներ է տվել առողջապահության նախարարին և իրավապահներին։ Հարց. Ճանապարհային ոստիկանության աշխատողները չէին կարող չնկատել վթարը, ինչու նրանք չեն կանգնել օգնություն ցուցաբերելու։ Պատասխան. Ճանապարհային ոստիկանության ուղեկցող գումարտակի ավտոմեքենան կանգ առնելու դեպքում կանգ առներ ամբողջ Շարասյունը, փակելով փողոցի ամբողջ երթևեկությունը և լրացուցիչ խցանումներ առաջացնելով նաև հարակից փողոցներում, այսպիսով խոչընդոտելով շտապ օգնության մեքենայի մոտենալուն, այդ թվում բուն դեպքի վայրին և դուժողին մոտենալուն։ Նաև նման հանգամանքների հաշվառումով ըստ աշխատանքի միջազգայինորեն ընդունված կանոնակարգի երկրների ղեկավարների Շարասյունը ուղեկցող տվյալ դեպքում ճվո մեքենաները իրավունք չունեն չնախատեսված տեղ կանգ առնելու անգամ պատահարների դեպքում։ Հարց. Ինչու վարչապետը ցավակցություն չի հայտնել վրաերթի կապակցությամբ։ Պատասխան. Վարչապետը հեռախոսազրույց է ունեցել վրաերթի ենթարկված Սոնա Մնացականյանի հայրիկի հետ, ցավակցություն հայտնել նրան և նրա ընտանիքի անդամներին, ցավ ու ափսոսանք հայտնել տեղի ունեցածի կապակցությամբ և երաշխավորել, որ տեղի կունենա դեպքի օբյեկտիվ քննություն։ Գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Տարոն Չախոյանը։ Մեր ալիքը նույնպես իր ցավակցությունն է հայտնում ընտանիքի անդամներին, ողբերգական դեպք է տեղի ունեցել, սակայն ևս մեկ անգամ հիշեցնենք, որ ռևանշիստները այս դեպքը կապել են վարչապետի անվան հետ, չնայած որ հնարավոր է նման դեպք կազմակերպեին հենց ինքները և դիտավորյալ, ահա այդքան նրանք ատում են երկիրը, ժողովրդին, վարչապետին և Հայաստանը։